fără ghidunăstâie. Încă o toră, ce caur? Ură. E, n-ai încă îngat zără. Բարո ձեզ։ Ո՞ւ բարո ձեզ։ Դուք իմ խնամու հարևանուհին եք, չէ՞։ Իհարկե, հա, ես ձեզ տեսել եմ։ Գնա պապիկի մոտ։ Այ ապրեք։ Բայց ինչի է իմ երեխան ձեզ մոտ։ Ինչի՞ չգիտեք, ինչա եղել։ Է, ախր եկելում ինչ եք ասում։ Իհարկե տեղյակ եմ, գիտեմ, Յուրիկի հետ էլ խոսել եմ։ Յուրիկի հետ պայմանավորվեցի, ասացի գամ երեխուն տանեմ հասցնեմ։ Երեխան ինձ համար հոգս չի, թող մնա ինձ մոտ, ես աճիկով եմ իրեն պահում։ Է, ինչի համար է։ Չէ, չէ, ես թորանս կտանեմ, այդպես ավելի հանգիստ կլինեմ, հետո աստված գիտի, թե Յուրիկենք երբ տուն կգան։ Ինչու Սպարտակը լավ չի։ Շատ վատա Սպարտակը, շատ, աստված գիտի, օրերը հաշված են, կարծում եմ, ահա որ վատա վիճակը։ Ջան, գնացինք։ Հաջողություն։ Հաջողություն։ Հավոր էդ ոնց հաջողացիր։ Սյո, դավայ առանց հարցերի, խոտ ու պոկվեցինք։ Զգում ես դա մեր վերջին հանդիպումներից հասկացա։ Ես շնորհակալ եմ, որ այդ հանդիպումները եղան, ու մենք հասկացանք, որ մեր սերը ապրում է։ Ամեն տեսակ գերությունից կարելի է ազատվել, բայց սիրո գերությունից չես կարա։ Չնես կարաս, եթե մարդ ամնեզիայով տարապի, կարախի չի կարա, բայց ստեղ մետ ուրիշ հարցել է առաջ կարի։ Ում ապետ կտենց կյանքը, ում ապետ կյանքն առանցի։ Բայց ում անգամներ խոստացել եմ, որ կողքիդ կլինեմ, բայց եկել է ժամանակ, որ տրժել եմ խոստումս։ Սպո երդվում եմ, բայց աչկերը դու ես քեզ երբեք չեմ լքի, մենակ չեմ թողնի քեզ։ Դու էլ ինձ ու երեխուն մենակ մի թող, խնդրում եմ, ինձ համար մեռնել ա քեզ ես վիճակում տեսնել։ Ես թույլ տվել ներս մտնել։ Քեզ հետ եմ, դու որդուս մոտ անելիք չունես։ Սպոն իմ կյանքն է, ես համոզված եմ, որ իմ ներկայությունը նրան անհրաժեշտ է։ Իսկ իմ կարծիքով քո այստեղ գտնվելը որդուս առողջությանը վնասական է։ Ասում էի, չէ՞, որ վերադարձնելու եմ թորանս, տեսա՞ր։ Ոխ, դա, ինչ արա,
Էլերիկա, այտենց սատից-մատից բաներ ես անում, գիտեմ, բողոքում ես մտքում, ոտ ասում ես, պապի ինչի ինչ շուտ չբերեցիր է դեպիլների ընտանիքից։ Պապի սպասում էր հարմար պահի աղպել ես։ Հա, արա, բայց դու ուրիշ տղա ես ֆռիջան, ապրես ցավը տանեմ, հիմա որ քո փոխարեն էստեղ մի շիկա լիներ, է, պտի ասեր, պապա, էդի ցխալ քայլ ես արել, երեխուն անմիջապես վերադարձրու բալայաններին։ Հավոր, բա հիմա ինչ ենք անելու, այսինքն դու ինչ ես անելու։ Արա, ես այդ վարդի ցեղի հելը գնացել է հիվանդանոց, ասա քո ինչ գործն է հիվանդանոց գնալը, ես երեխուն տիրություն է պետք անել, այ քեզ բան, վիծի ծելի փես են կոմայի մեջ է, ես ընդեղ պիտի լինեմ, դե գնա։ Հավոր, իսկ բալայանների հարցը, դրանք դժվար թե գոհ մնան, եթե իմանան երեխուն տանելու փաստը։ Այմ արդ գող կմնան, թե անգող կմնան, ինձ համար մեկա, ես թկաց ունեմ, կարևորը ես իմ երեխում բերել եմ, ու էլ վերադարձնել չկա, վսյո։ Իսկ տանոյի պահը ոնց իմանանքա, որ իրանք ինչ-որ քայլեր կձեռնարկեն տանոյի դեմ, թե չէ։ Այմ արդ, դե պտի դնած բեռնի գոլն իմանամ, իսկ դրա համար ստիպված եմ հիվանդանոց գնալ։ Արբալիս։ Հավոր, իսկ եթե արդեն իմացած եղան, որ երեխուն տարել ես։ Վախ, կարող է ես էլ գիշերը չքնեմ, այ թող իմանան։ Հավոր, իսկ երեխունում ես թողնում, թե հետո հիվանդանոց պիտի տանես։ Խելագարվեցիր այդ տղա ջան։ Ես բալայաններից ճիշտ է, չեմ վախենում, բայց սխալ քայլեր էլ չեմ անում։ Երեխուն թողնելու եմ քեզ մոտ։ Ինձ մոտ։ Հա, ի՞նչ, քեզ մոտ, վախեցար, կարող գլուխ չանես։ Հավոր ջան, ի՞նչ աղել, ես երեխեքի հետ ունես լեզու եմ գտնում, ինձ ո՞նց գիտես։ Շատ լավ է, դես բռնի։ Ահա, քեզ տալիս եմ հոպարիտ, ավելի լավ, ով կարող է քեզ նայել, քան թե հոպարդ։ Ահ, արը, դավայ։ Ինչ, արա, ինչ ես տենց շշմած նայում, հոպ առաջաս բավով ես։ Դավայ, շատ էլ ինձ քավոր ասելով ման ես գալիս։ Դե, ինչ դե, դե չկա, խոսքերի հետևից չենք ընկնում։ Իա, դե գիտեմ, ժամանակի խնդիր, արդեն այդ մասին խոսել ենք, կարևորն է, որ մենք իրար որպես հեր ու տղա ընդունել ենք։ Մեռնամ աստու զորության, արա, սա, ախր, ատենցա, դու տես ինքը ինչ պայմաններում մեզ հանդիպացրեց։ Մաքսիս կյանքը փրկեցիք դուք։ Հա, Քավոր ջան, հիմա էլ ուզում եմ, որ դու տանոյի կյանքը փրկես, ինքը լավ չէ ու հիմա ավելի վատ կլինի, ինձ թվում է, եթե բալայան դեպիլը սատկի, դրանք տանոյին կհոշոտ են։ Չեն հոշոտի, ես տանոյին տեր կկանգնեմ, քո խաթր, մենակ քո խաթր։ Բալես։ Այդե, պապին։ Ջան։ Բախ, հոպարի մոտ չես մնում, հա, այսա մեկը նստելու ենք ավտոն, թողնելու եմ քեզ մոտ, ջան, դե գնացինք։ Կարող այդքան էլ սիրուն ու արդար չվարվեցի, բայց քո այս վիճակը ինձ չարացրել է։ Նայում եմ մարդկանց ու թվում է, թե բոլորին ատում եմ։ Չարանում եմ, որ տեսնում եմ ամեն մեկը իր կյանքով շարունակում է ապրել, իսկ դու բալես, իսկ դու անգիտակից պարկած ես։ Երբ գիտակցության գաս, գուցե ինձ մեղադրես, որ Էմիլիի հետ այդպես վարվեցի, բայց ես մայր եմ, ով բարկացած է, որ իր տղայի հետ էսպես վարվեցին, ստիպեցին տանջվել։ Ախ, Սպարտակ ջան, բալես, պատրաստ եմ չլինել քո կյանքում, միայն թե գիտակցության արի, դու քո բերանով ասա, որ հեռանամ։ Սկասված եմ աղջիկ ջան, որ այստեղ ես։
Եթե դու իմ որդուն չսիրեիր, այստեղ չէի լինի։ Իսկ Ռենայի խոսքերին ուշադրություն մի դարձրու, պետք է հասկանաս ինքը մայրը։ Հասկանում եմ։ Ինչ որ առումով նա դեռ մեղմ է ինձ հետ։ Մերշտուր աղջիկ ջան, Սպարտակին քո ներկայությունը հիմա անչափ կարևոր է։ Սպարտակ Գյուրովիչ, ուրիշ ինչ կարող եմ անել ձեզ համար, ինչով կարող եմ օգնել։ Արթուր, ինչ որ պետք է դու արել ես արդեն։ Իհարկե, հիմա ոչ պահն ա, ոչ ժամը, գումարի հարցով վստահ եղի, վաղը դու ինձ ստանաս։ Սպարտակ Գյուրովիչ, դուք շատ ճիշտ նկատեցիք։ Հիմա դրա տեղն ու ժամանակը չի, խնդրում եմ ձեզ։ Հնարավոր ասրանից հարմար պահ չկա։ Թող Աստված ինձ ճիշտ ընկալի, բայց ինչ որ մեկին լավություն անելով գուցե արժանանամ նրա ողորմածությանը ու շարժեմ նրա կութը, որ Սպարտակիս կյանք շնորի։ Չեմ ասում, թե Սպարտակը սրեշտակ է, բայց իմ ու որդուս մեղկերի հատուցումը չպետք է Սպարտակի միջոցով լինի։ Գիտեմ, Մաքս ջան, գիտեմ, որ սոված ես, ես էլ եմ սոված, բայց դեմ ռիսկ չեմ անում քո համար մի բան առնեմ ուտելու, ես ինչ իմանամ, քեզ ինչ ա կարելի, հը, բայց դու լավ ես, Մաքս ձեն հանի, Մաքս, դու լավ ես, մի հատ կասես, որ հանգիստել եմ գոնե իմ հանգստության համար, Մաքս, այ մոռացել էի դու խոսալ չգիտես, չէ, խոսալ իմանայր մի քիչ կշփվեն, հա, Վիտյոք, նպասը տեղանք ինչ ասում։ Ավիտյոք, ուր ես։ Ոնց ուր ես, դու պետք ասես ուր ես, են տանուն հետը չի, բեր թող սանիկին տեստի։ Չնայցիտի կարող է մորացած է լինի, որ սանիկ ունի, բայց դե։ Արա ինձ սանիկ, այ դեպիլ։ Ոնց թե Վիտյոք ինձ սանիկ, քաղավորի թորը, Մաքսը, մյա տուր տանոյին։ Արա ես տանոյի հետ չեմ, դրա համար եմ քեզ զանգել, ես մտածեցի կարող է քո հետ լինի։ Ո՞նց գնացել ա, ուր ա գնացել։ Չգիտեմ, վերկացավ գնաց, ինձ էլ չթողեց, որ իր հետ գնամ։ Արա, որ իր հետ մի բան լինի, ես ինձ շատ մեղավոր կզգամ։ Բայ ես քեզ ինչի համար եմ թողել տանոյի հետ, հա, որ թողի փախնի, դու էլ չկարանաս բռնես։ Արա, Լելիկը ճիշտ ասում էլի, անջատվածի մեկն ես։ Արա, դու չէիր գնացել էլ պապայիցդ օգտություն խնդրելու տանոյի համար, բայց հիմա գնացել դայակություն ես անում, այ դեպիլ։ Ամբախ-զամբախ խոսալու տեղը փորձի տանոյին գտնես, հա։ Գնացինք բոլ։ Փող կտաս։ Փողով չես օգնի։ Չի որ այսքան փողա տալիս։ Գիտեմ։ Մերսի։ Փոշմանեցիր։ Անունդ ի՞նչ է։ Չլինի քո փողը հետ տամ քեզ։ Ես ընդամենը քո անունը հարցրեցի։ Համել ինձ ասա, դու որտեղից ես,
Ո՞վ ունես։ Մամայիս ու քրիկիս հետ եմ ապրում։ Մամայիդ, հա։ Ինձ կասես, քո մաման չի հասկանում, որ պուճուր երեխեքին փողոց չեն գցում, որտեղ իրանք չեն կարա գոյատևեն։ Մենակ մտածում են իրանք իրանց մասին, հա, մտածում են, որ ինչ-որ բան ստեղծեն ու վերջ, հա, գցեն փողոց երեխեքին։ Մամաս, հիվանդ է, մամաս չգիտի, որ ես աշխատում եմ։ Ես երեխում բերել։ Աստուջան, ես ու քեզ մենակ չի թողնի, որ սրանք հոշոտ էին քեզ։ Իսկ երեխում բերել է, որովհետև մարդ չի կարող մոտ թողը երեխում։ Եմ որ խիես քեզ տենց կոտորում չեմ հասկանում։ Պապատ մեզ պատժում։ Դել քեզ բան էլ մի ասա երեխում մոտ, պապատ մեզ պատժում ա։ Լսի, ես մի հատ բան անեմ, գնամ յուրի ինձ մոտ գամ, աղջիկ Չասացիս, պատակը հոնց է։ Այ, երջան, արի կրնի դուտում գնա։ Չէ, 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 յուրի, ես ոչ մի տեղ չեմ գնա։ Կգնամ միայն Սպարտակիս հետ։ Այս պապուշը ծնդել այս կնիկը, երեխին ինչ ա բերել։ Մանուկները հետևից մի ինգի, յուրի։ Մեզ այս պահին միայն Սպարտակիս առողջությունն է մտահոգում։ Հա, պապա ջան, ճիշտ ես ասում, բայց հողը չեմ ուզում ոտքերիս տակ ապրելս իմաստն ու նպատակը կորցրել եմ, առանց Սպարտակի ես չեմ կարող, չեմ կարող։ Պալայանների տոհմը կվերանա, ուսամ Աստված ետ կան անողոք չի գտնվի մեր հանդեպ։ Յուրի, դու ինչի չես մտնում Սպարտակի մոտ։ Իզոր չեմ, պապա ջան, նրան այդ վիճակով տեսնելուց դադարում եմ ապրել։ Ներեցեք, բարև ձեզ։ Էմուլես ասաց, որ Սպարտակի վիճակը լավ չի։ Չնայած միստեղ ոչ ոքի վիճակը լավ չի։ Իմ երեխեն, որ իրան կոտորում է։ Հա, դե ինչ ասեմ, պետք ա ուժեղ լինեք, պետք ա դիմանաք, բայ, բարև Ռենջան։ Սիրակություն եմ ասել, հա։ Հավորը գնաց հիվանդանոց, որ ստեղցված իրավիճակից դուրս գալու մի ելք գտնի։ Դե տանոյի համար էլ կարող ենք հանգիստ լինել, զանգեցինք, վերջաց ու ասեց, որ մոռանաք, որ հանդիպել ա ձեզ այսօր։ Կարճ ասաց, ուղարկեց էլի գրողի ծոցը էլի։ Ես էլ իզուր տեղը քավորին խնդրում էի, աղաչում պաղատում էի, որ տանուին օգնեմ։ Թե քավորի հետ առիթից օգտվել ու երեխա եք փախցրել ստեից ընդեղից։ Չէ, ասեմ, որ քավորն էլ համաձայնվեց, ասեց, որ բանը հաստի դրան, անպայման կօգնենք տանուին։ Երեխեք, բայց ինչ ահավոր է, այդ բալայանները ոնց որ անիծված լինեն, մենակ են, որ երկու ախպեր իրար միս են ուտում, իրար կյանքի հետ են խաղում, այդ արդեն սարսափելի է։ Իրականում տանոն իրան շատ մեղավոր է դեսկում։ Մեկ էլ ահավոր չարացած ես, որ այդ բալայանը սպանել է իրան մորը։ Ես էլ որ տենց բան իմանայի, իմ այդ տեսակ հորը կսպանեի հաստատ։ Բայց հորը չի սպանել ինքը։ Ինքը ընդհանրապես ոչ մեկին չի սպանել։ Ու հերիք այս հարցը քննարկեք։ Ոչ մեկը չգիտեր, թե ինքը ոնց կվարվեր, երբ որ հայտնվեր տանոյի իրավիճակում։
Հենա ես ասացի էլի, թե ոնց կվարվեի։ Ուզում եմ, որ տանուին գտնենք ու մեր կողքը պահենք։ Վիտյո, չտեսար ինչ վիճակում էր։ Տեսա։ Արա գնա երեխում դավոյ ձեռից վերցրու, թե չէ սա իրալ հանկանի։ Բաբիից ինչ կա, չի զանգել։ Չէ, ամեն ինչ շատ միօրինակ է, անիմաստ կյանք է։ Այդ նրանից է, որ իրարից անջատ-անջատ է կապում։ Այդ ընդհանրապես կապ չունի։ Ուրիշ ինչ կա, մամատ լավա, կթակ։ Վիտուս, դու ծիծաղում ես, բայց այդ ամեն ինչ իրականում ինձ համար շատ կարևոր է։ Այսօր Ագնեսին պիտի տեսնեմ։ Եթե քո կյանքին ինքը տենց փոփոխություն կմցնի, հանդիպի, գլուխ գլխի տվեք, տեսեք ձեր մաման ուր է, հիմա որ երկիրը տեղափոխվել։ Դավ ջան, էդի չես անում, ես երեխեն մեղք է, իրարը հան եղավ։ Քաղ ասում եմ, Ֆրիկ ջան։ Դելա, որ հարմար դայակի գործ լինի, քեզ անպայման խաբար կանեմ։ Լավ։ Դայակը դու ես, Ֆրո ջան, գնացեք տանոյին գթեք։ Է, տանո, տանո։ Ֆայլենուն տասեմ, ծայտը։ Վաղուց չէի հանդիպել քեզ նման պարզության։ Ինչի չէի հանդիպել։ Իմ ընկերների մեջ էլ ես ապնդրում, ես պարզությունը, ես մաքրությունը, որ մի ժամանակ կար միայն մեր մեջ, ու մենք չորսս առանձնանում էինք դրանով հասարակությունից, բայց այսօր ես դա չտեսա, չգտա ընկերներիս մեջ։ Կարող է ինձ մոտ էլ այն այլևս չկա, եթե նայեմ հայլու մեջ, մի գուցե տեսնեմ։ Ինձ ոչ ոք չի տարել հացտելու, դու լավ տղա ես։ Ես լավը չեմ, դու լավն ես, բայց ես էլ եմ քեզպես եղել։ Դառը կյանք եմ անց է, փողոցներում ապրելով, մի կտոր հաց գտնելով։ Ինձ փողոցը շատ ապտակներ է հասցրել։ Շատ համովա։ Էլի կուտես, ես քեզ համար առնեմ։ Ֆրանսիան կատողում ես են ծնող կոչվածի վրա, ով չգիտի այդ բարիլի արժեք նշանակությունը, Բալայանի նման ինչ-որ մի տական կես երեխուն զրկելը հայր ունենալու, ճանաչելու հնարավորությունից, չնայած սա Բալայանից խղճով է եղել, ողջաթողել մորը, մորից էլ չի զրկել։ Ինչի ես լացնում։ Իմացի, որ դու մենակ չես, դու մի հատ լավ ընկեր ունես ինձպես, իմացի, որ ես կեզ երբեք մենակ չեմ թողնի։ Արտուր, այդ տղայի վիճակը տենց ծանր է, որ սենց վիճակում ես։ Գիտես, Եր, ես միշտ մտածել եմ, որ կյանքում փողը ամենակարևոր բանն է, ու հենց փողի բացակայությունն է ծնում բոլոր դժվարություններն ու դժբախտությունները։ Ոնց որ նաև իմ դեպքում փողի առկայությունը ինձ հնարավորություն կտար, որ շուտ ոտքի կանգնեի։ Դու այդ մասին մի մտածի, այդ հարցը լուծված է, քո վիրահատության փողը սպարտել յուրովի չկտա խոստացել։ Արտուր, բայց դու չես կարող դա ընդունել։ Համել ես ինձ այսպես էլ եմ լավ զգում, Աստված կտա մենք փող կունենանք, մեր գումարով ես կվիրահատվեմ, պետք չի։ Յուրը, խնդրում եմ քեզ, դու գումարի մեջ մի խորացի, լավ, կենտրոնացի միայն վիրահատությանը վրա, հեղավ։ Ասեմ քեզ, որ ես վիրահատվել էլ չեմ ուզում, լսելով այն, թե ոնց ես պատմում այդ կոմայում ընկած այդ տղայի մասին,
Ես իմ այս վիճակից շնորհակալություն եմ հայտնում Աստծուն։ Գիտես ինչ շնորհակալ եմ, որ ողջ եմ։ Շնորհակալ եմ, որ վայելում եմ իմ երեխային, վայելում եմ նրա մեծանալը։ Ինձ էլ ոչինչ պետք չի։ Իսկ ժամանակը կգա, այս հարցն է կլուծենք։ Պետք չի։ Խոսքս չավարտեցի։ Հետո ասեմ, մարդիկ կարծելով երջանկությունը փողի մեջ վազում են դեպի այդ փողը։ Ամեն ինչ անում են, որ ունենան ու շատ։ Ճիշտ ես ասում, ամբողջ կյանքը թաղված են եղել փողի մեջ։ Հասկացա, որ իրենց դժբախտությունը հենց այդ փողի մեջ է։ Ու գիտես, այնքան մեծ այդ դժբախտությունը, որ կյանքում ինչ էլ ունենան, իրենց աչքին չի երևալու։ Իսկ Աստծո, շատ փող պետք չի, մենակ առողջություն լինի, ուրիշ բան չեմ ուզում։ Մենք էլ որ Աստված տա, մենք միշտ միասին լինենք։ Արտուր, Հյուր, լավ էլ, մենց պետք համոզես, որ կամեց զգացմունք չկա իմ հանդեպ, հա։ Ժակլին, արի բալես։ Դուք ինչ չեք տեսել։ Ժակլին, ասում եմ արի։ Մամա, դու ինչ չես տեսել։ Ժակլին։ Բալա, արի, քանի մաման ինձ ու քեզ չի ծեցել։ Ինչ, մամ։ Բալես, մնա պապայիդ հետ, ես գնամ իմ սենյակ։ Բայց մենք մամա հետ չենք էլ կռվել, Բալա։ Բայց ես որ մտա։ Հասկացա։ Տեսար, թե ես ոնց էի ուզում մամային համբյուրել, հա։ Բայց ափսոս ներս մտա։ Մսի, ես ուզում եմ նորից մամայի սիրտը գերել։ Ու դու պետք է ինձ օգնես այդ հարցում։ Կօգնես։ Ձերդ կաշու չարաճանած։ Բայց եկել եմ, որ կողքի դիմեմ։ Դու ինձ մեծ լավություն արած կլնես, եթե շրջվես, դուրս գաս այդ դռնից, գնաս ու գնաս։ Հեսես ոնց ա։ Իս երանության մեջ ես, հա, էդ էր ուզածդ։ Ինչ է, որ տղետ հիվանդանոցը ընկներ, թե որ քեզ տեսնեի, սենց կոտրված ու հուսահատ, որ մեկը։ Քո ծրագիրը իրականացավ։ Դու տանոյին վերցիր քո թևիտակ, որպիսի հետո երկու աղբոր իրար դեմ անես ու մեկով ոչինչ ասնես մյուսին։ Չէ, դենց բան չկա։ Այսօր դու հաղթանակ տարաշ։ Երջանկացիր, բայց ես պատերից դուրս։ Ապայի գերեզման, դու ես ինչ անշնորհակալ ու անխիղճ մարդ ես, յուր, երթվում եմ էլի։ Ամեն անգամ ես քեզ իմ ձեռքը պարզում եմ, դու ամեն անգամ խփում ես այդ իմ ձեռքին։ Ես ավելի լավա սատանի հետ դաշին կնքեմ, քան քո օգնության ձեռքը սեղմեմ։ Նույնիսկ վշտի ժամանակ լեզուդ խայթողա։ Ինչ վիշտ, հա, ինչ վիշտ։ Եթե հիվանդանոց ընկնելը վիշտա, ուրեմն մարդկության 90%-ը պետք է ամեն օր վշտի մեջ լինի։ Ինչ ասեցիր։ Ախպեր, ինչ պիտի ասեմ, աղջիկս էստեղ է, կինս, թորս էստեղ են, ես էլ պիտի էստեղ լինեմ, որովհետև մենք մի ընտանիք ենք։ Կամ քո, կամ իմ կյանքի գնով։ Ես ամեն անգամ մոռանում եմ մեր անհաշտության մասին ու վազելով գալիս եմ քեզ օգնության, դու մերժում ես իմ օգնությունը ու ինձնից դարձնում ես զորով քեզ թշնամի։ Հարազատ է թշնամի, դու ինձ համար անարժեք մեկն ես։ Ամեն մարդ ես կյանքում իր արժեքն ունի, ու այն, որ դու անվորակ ես, ուրիշներին մի մեղադրի անարժեքության մեջ։ Այս ամեն ինչում քո մեղավորությունը կա,
ու այսօր որ տղեր կտիրար կոկորտ են կրծում, էլի քո մեղքնա։ Եթե ես իմի կոկորտը կրծեմ, ում մեղավորությունն է։ Սպարտակի տարողջությունը։ Թեև չեմ կարծում, որ կոմայից այդքան հեշտ է դուրս գալը, ամեն դեպքում մի բան էլ քեզ ասեմ։ Տանոյին ծակը կոխելու այդ մտքերը գլխիցդ հանի։ Ես առաջվա պես էլի տանոյի մեջքին կանգնած եմ։ Հեղավ։ Սա այսքան տակակություն անելով աստծո պատժին չի արժանանում, իսկ ես մի անգամ սխալվեցի ու ինչ եկավ գլխիս։ Նա ինձ ուրիշ նպատակներով էր համաձայնել օգնել, իսկ ես շեղվում եմ իմ ցանկություններից։ Չէ, լավ չի լինի, եթե իմանա։ Ես պետի գնամ իմ ծանկությունների, իմ նպատակների ետևից։ Ուսում եմ, որ Յուրի Բալայանը իմ կողքիս լինի։ Ես ուսում եմ նրան կողքիս տեսնել։ Կողքիս գրողը տանի, կողքիս եմ ուզում տեսնել։ Իսկ մայրը թուզվեց ու չկարողացավ կանգնել ճանապարհիս, երբ տեսավ, որ հերոխու հետ եմ գալիս քեզ մոտ։ Դե ասա պապային, որ աչքերը բացի, որովհետև ինքը այս աշխարհում քեզ ամենից շատ նա սիրում։ Ամենից շատը քո կարիքն ասկում։ Էլի մասին չեմ խոսում։ Ինչպես նաև ասա պապային, որ ես իրեն կյանքիցս առավել եմ սիրում, որ եթե ինքը չլինի, ես էլ չեմ ապրի։ Սովեր կաց, բաց աչկերդ, ես ուղորդի դրան ենք սպասում, բաց աչկերդ։ Ոնց տերը խուստվելիս տարելա, ինչ խնամի, նա ինձ ինչ խնամի, նա իմ ընտանիքի թշնամինա։ Ենքան շնորհակալ եմ ձեզնից, ենքան շնորհակալ եմ ձեզնից, որ Էմիլիիս պաշտպան կանգնեցիք, որ պաշտպան չկանգնեք, Ռենան երեխուս հունհուն կուտեր։ Հա ջան, Գյուր ջան, ցավը տանեմ, չես պատկերացնի, հավատացա ծեղի է, որ իմ սիրտն էլ ա ցավում Սպարտակի համար, հես ես էր, չէ։ Նա ու Էմիլին դեռ շարունակում են ամուսիններ լինել։ Յուրա, Յուրա, այս հանցագործները… Ռենա, դու ձեզ ինչ ես իմ վրա տանգում, ասես ջան, ես ու հանցագործն ուր։ Գնացել են, հարևանուս մոտից երեխուն տարել են, Յուրային գողացել են։ Ինչ պատահել, Ռենա։ Ռենան դեպրեսիայի մեջ ա եւ Սպարտակից հետո, գեներալ ջան, ու ոնց որ իրա վրա այս ամենը վատ հետևանքներ ա թողնում, էլի։ Քո հանցագործ ամուսինը առիթից օգտվելով գնացել ա տուն, վերցրել ա հարևանուցը սերևուն ու տարել ա, իսկ դու եկել ես էստեղ մեզ է զբաղեցնում քո կեղծ սրտացավությամբ։ Ես այդ ջունջի վիզ վրայից կթարծանեմ։ Հանգիստ, Յուրի, հանգիստ, նրա ուզ ասել հենց դա է։ Իսկ կկարծեի, Յուրի, դու ինձ հանգիստ, Ռենա ջան, քո ասած իմ համար էլ նորությունը շոկային, այ ազիզ ջան։ Ախր դուք ինչ մարդ եք, ինչ մարդ եք, որ մարդու ցավն ու դժբախտությունը էլի ձեր օգտին, ձեզ ճահին եք ծառայեցնում։ Ռենա ջան, ես չեմ իմանում ինչա կատարվել, բայց եթե նույնիսկ իմ ամուսինը վերցրել ա երեխուն, այսօր տամ դրա մեջ ինչ պատ բանկ աշխատ, ձեր թորնը այնքան էլ վեր թորնը, վայ։ Դու վերցրել չի վերցրել, գողացել ա, իրա սովորության համաձայն գողացել ա, բարդ փախել ա։ Բարդ, բայց հույս չունենաք, մենք մեր երեխուն ձեզ երբեք չենք թողնի, հասկացար։ Ոնց իմանանք Սպարտակ Բալայանը իմ հարազատ թշնամին,
ողջոթեմ մերով։ Չէ, թող ապրի, ես ու ինքը ճանապարհ ենք անցնելու, բայց ես ճանապարհի լավ ընկեր չեմ, ընկերներիս կես ճամփին եմ թողնում։ Եթե զանգել ես ծանոթ բժշկի համար, ասեմ, որ չունեմ, իմ բժիշկները բոլորը սրտի բժիշկներ են։ Եթե փողի համար ես զանգել, ասեմ, որ դրանով էլ չեմ կարող օգնել, ինչքան փող կար, դրել եմ գործի մեջ։ Դու լսի այդ ճեպքիր, եկե դեմս կանգնեմ իմոսություն է իրանում, կես դումա ինձ վրա էր ծիծաղում, թոռանս բերում ես հետ։ Իմ թոռանը, իմ մաքսիստ տղուն Յուրիկ Բալայան։ Լսի քեզ ինչ եմ ասում, ոնց տարել ես երեխուն, ընենց էլ հետ ես վերադարձնում, քանի ես քեզ օթերով չեմ թողել։ Արա դե զզվացրիր է արդեն, կացինը սերած, հրեն ընդե դրած, չեմ վախենում ես քո խոսքերից, դու դրանով ինձ արդեն նյարդայնացնում ես։ Դու լսի ճեպքի իր առիթից օգտվել ես, երեխուն առետ արել ես, նայտես ես էսի քո քթից չբերեմ։ Դու լսի է, դու ինձ պետքա շնորհակալ լինես, որ ես երեխուն օտար մարդու ձեռքից վերցրել եմ ու ինքս եմ նայում երեխուն, որովհետև քո ուղեղը զբաղված է հիմա մենակ քո Սպարտակով։ Լսի, ինձ համար գերադասելի է օտար մեկը կամ դու։ Այ քեզ բան, դու այդպես ես սիրում քո թոռանը, ես չեմ կարող այդպես սիրել, ախպեր, ես իմ թոռանը ուրիշ մարդու մոտ չեմ թողնի, վերցրել եմ իմ ձեռքի տակ։ Իսկ այն ինչ վերաբերում է, թե նորից երեխուն վերադարձնելու եմ քեզ, այդ մասին ընդհանրապես կարող ես մոռանալ, վերջ, բայ։ Ճեպքիր, բախտը ամեն անգամ քեզ չի կարա շփտա, ամենակեղտոտ տարբերակներն եմ օգտագործելու, երեխուն քեզանից վերցնելու եմ։ Ես չէի մնում, որ այն ասեց ագրեսիվ կինո։ Մամետ անելու բան չէր, որ պապան արել, ինչի ամենակ իր մասին մտածում, ինչի արհամարում մարդկանց ցավը։ Մեռնեմ կյանքիդ, քո հետ դերասանություն անելու կարիք չունեմ, ավելին ասեմ, ես կիսում եմ քո հետ այն կարծիքը, որ հայրդ սխալ եւ էգոիստաբար ամոտեցել։ Չնայած որ ես հրճվանք եմ ապրում եմ փաստից, որ Մաքսիս տեսնելու եմ ու նորից ես եմ պահելու։ Դուք չեք պահելու, մամ, դուք այդ մարդկանց էլ ավելի մեծ ցավ չեք կարող պատճառել։ Էմու՞ Մամերը խոն վերցրու գնա, հա։ Աղջիկ, քեզ ոչ մենակ թողեմ ստեղ, այևս։ Ես Սպարտակի հետ եմ մնում։ Հա, բայց ուրենակ ես հում կուտի, ես որտեղ չնեմ, քեզ գիտես ինչ կանի, ավելի բան կվարվի քո հետ։ Մամ, ով ինձ ոնց էլ վերաբերվի, ես ավելի վատ չեմ կարող լինել, մեռնելով էլ լինի, ես մնալու եմ այստեղ Սպարտակի կողքին։ Դոլսի համարձակին էի խաղում գլխիս, դե բաց արա դուրը, դե ուզում ես որենքի թղթով գալ։ Դու լսի, ես կես դու լեի տվե, որ մտնեիր ցեխոտ ոտքերով իմ կյանք, ոչնչացնեիր, քարը քարին չթողնեիր ու երկու որդիներիս հանեիր դեմ ու ոչնչացնեիր։ Բալայան, ամոթա, հենց ես քեզ պահում կողքից մեկը լսի կկարծի, թե ես հրեշ եմ, ինչ եմ։ Դու լսի, ես էլ եմ ուզում իմանալ, թե դու ով ես այ հրեշ, ով ես դու, ես իմ բոլոր թշնամիներին ոչնչացնելու եմ, անձինս քեզ։ Չնիտե որդի տամահացել, որ արյունը գլխի տախապել։ Լսի, որդին ողջա, իմ որդին ողջա, ինքը կենթանությանը դարու շնչելու է, իստ ամեն որ չի կարա է թուրավորի, որովհետև դու քո նմանները չեք կարանու թուրավորեք, քանի որ սատկելու եք։